Տղամարդը կացնա հարելով սպանել է որդուն։ Ներքին գործերի նախարարության Շիդակարտլիի ոստիկանության վարչության ծառայողները ձեռնարկված օպերատիվ միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում 1956 թվականին ծնված տղամարդուն ձերբակալել են դիտավորյալ սպանության մեղադրանքով։ Քննությամբ պարզվել է, որ մեղադրյալը Գորի մունիցիպալիտետի գյուղերից մեկում կացնա հարելով մահացու վնասել է 1984 թվականին ծնված որդուն։ Ոստիկանները հայտնաբերել են հանցագործության զենքը որպես ապացույց։ Հանցագործությունը պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։